Եւ այստեղից է սկսվել։ Եւ հիմա մյուս կողմից տեղի է ունեցել։ Երկրորդը լավ է, որ մենք այս պրոցեսը սկսել ենք եւ այդ ամեն ինչը բացահայտել ենք եւ դրա շուրջ իրավական գործընթացներ ենք կառուցել։ Հիմա մինչեւ ես կամփոփեմ, ինչ որ մի փաստ կար, որի մասին կուզենայիք շեշտել, բայց ես չհարցրի կամ չանդրադարձա։ Ես կուզեի, այո, անդրադառնալ նոր միացումների, ուրեմն, հատվածին։ Նոր միացումների հետ կապված էդ էլ հաջորդ խնդիրն էր։ Կներեք, որ այնտեղ գների փոփոխություններ էր տեղի ունեցել եւ երկար ժամանակ նաեւ մենք աշխատում էինք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ եւ այլն, եւ մարդիկ կասկածներ էին հայտնում, թե ինչքանով են հիմնավորված այդ գները, որովհետեւ էականորեն գները բարձրացրել էին միացման, եւ դա պատճառաբանվում էր նաեւ զանգվածային մեծ տեմպով շինարարությունների, նոր բաժանորդների մեծ հոսքի եւ այլնի հետ, եւ մենք աշխատանքային կարգով քննարկել ենք եւ դուք էլ եք ասել, որ աշխատում եք, տեսնեք այդտեղ ինչ կարող ենք անել, որպեսզի լինի, տեսեք, գիտեք, շատ կարեւոր է, որ ինքը հիմնավորվածից պակաս էլ չլինի, ավել էլ չլինի։ Իրավացի։ Հիմնավորվածից պակաս ինչի համար եմ ասում, որովհետեւ, օրինակ, ես շատ երկրներում տեսել եմ, որ քաղաքական նպատակահարմարություններից ելնելով, քաղաքական կոմպրոմիսներից ելնելով, ինչ որ գներ են անընդհատ իջեցրել, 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 որ քաղաքական դիվիդենդ։ Դիվիդենդ կամ քաղաքական ճգնաժամից խուսափելու համար, արդյունքում եկել համակարգերը հասել են այն իրավիճակի, որ կոլապսի առաջ են։ Ես չասեմ, որ երկրում մի անգամ մի մայրաքաղաքի էի գնացել եւ հյուրանոցի պատշգամբ դուրս գալով ինչ որ անընդհատ ձայներ էի լսում, ասում ես ինչ ձայներ, շարժիչների անընդհատ ձայներ։ Ասում են բան է, այդ մենք որ դվիժոկ ենք ասում, ասում են դվիժոկ է միացրած։ Ասում են դվիժոկը ինչի համար է միացրած։ Եւ իմացա, որ քաղաքական նպատակահարմարություններից ելնելով ամենատարբեր առիթներով գներ են իջեցրել, գներ են իջեցրել, գներ են իջեցրել, գներ են իջեցրել, այն աստիճանի, որ հոսանք ուղղակի չկա։ Եւ մարդիկ ստիպված են եղել գնալ արդեն ամեն մեկը պատշգամբներում, այդ մայրաքաղաքում պատշգամբներում բան այդ դվիժոկները դնել, բերել բենզին կամ դիզվառելիք լցնել եւ այդ դռոցը եւ այդ հոսանքը եւ նկատի ունեմ այս տրամաբանությունը մենք մեր քաղաքացիներին պետք է ներկայացնենք, որ ինքը պետք է լինի գինը էֆեկտիվ այն աստիճանի, որ համակարգի բնականոն գործունեությունը եւ որոշակիորեն նաեւ զարգացումը ապահովելու համար ու դրանից ոչ մի լումա ավել։ Էս էլ է շատ կարեւոր, որովհետեւ դրանից ավելն էլ արդարացված չի, որովհետեւ քաղաքացին տրամաբանական հարց կտա, ես ինչու եմ այսքան վճարում։ Մենք պետք է այս հարցի պատասխանը գտնենք։ Հիմա այդ թեմայով աշխատում ենք։ Այո, պարոն վարչապետ, անշուշտ, նաև այդ մասին ձեզ հետ նաև աշխատանքային քննարկում ենք ունեցել, մենք այս պահին արդեն որոշակի պատկերացում ունենք մոտ ինչ չափով ենք կարողանալու վերանայել եւ լիահույս եմ, որ տարեսկզբից առնվազն արդեն վերանայման այդ որոշումները կկայացնենք։ Բայց այս սկզբունքով, խնդրում եմ, շատ կարեւոր է, որովհետեւ հիմա որևէ քաղաքական նպատակադրում նկատի ես լիովին հասկացա։ Չպետք է լինի, որ մենք հաճոյանալու համար այնքան իջացնենք, որ արդյունքում թեկուզ ոչ մի տարի, ոչ 2 տարի, այլ 3 տարի հետո պրոբլեմ առաջանա։ Մենք պետք է բերենք, եթե ֆիքսենք, որ իրոք բարձր է, պետք է բերենք գից պլյուս պայմանական ասած մի լումա, որը այդ մի լուման ներդրվի հետագա զարգացման համար։ Իրավացի եք, պարոն վարչապետ, տեսեք, միացման տարբեր տեխնոլոգիական, այսպես ասած, լուծումներ կան։ Կան պարզ միացումներ, կան նախագծերով, կան միαφազ, եռαφազ եւ այլն։ Հիմա օրինակ միացման տեսակ կա, որ 23 թվականի ապրիլի 1-ից 10 անգամ թանկացրել են։ Ընդ որում դա մասսայական միացումների մեջ է մտնում։ Հիմա ակնհայտ է, որ այդտեղ ուռճացում է ու նաև սոցիալական բեռի տեսակետից հանրային ծառայությունների կարգավորող մարմնի կողմից անհասկանալի է բնականաբար նման թանկացումը, որքան որ տնտեսապես հիմնավորված լինի։ Մենք բնականաբար այդ 10 անգամը վերանայելու ենք, այս պահին արդեն հաշվարկներ ենք իրականացնում, քանի որ վերանայումը ինքնին էլ արդեն ազդելու է ընկերության մյուս տարվա բյուջեի, այդ թվում նաև սա գնի մեջ այդ բեռի որոշակի չափին, բայց ունենալով ահռելի ֆինանսական խնայողություններ ներդրումային ծրագրի իրականացման, գնումների գործընթացների արդյունքում, թափանցիկության ապահովման արդյունքում, մենք այդ խնայողությունների մի մասը ուղղելու ենք, այսպես ասած, դրա սուբսիդավորման ընկերության բյուջեում եւ ենթադրենք, եթե 10 անգամ թանկացրեն, այո, ձեր ասացի տրամաբանության մեջ մենք բնականաբար չենք կարող 10 անգամ նվազեցնել, բայց առնվազն գոնե 30%, 40% հնարավոր է վերանայում ունենանք այս պահին աշխատանքներ տանում։ Արդեն հաշվարկել եք, հաշվարկի հիման վրա եք ասում, չէ՞, որ չստացվի հիմա տոկոս ասենք, հետո պարզվի։ Հաշվարկի հիման վրա եմ ասում եւ պատասխանատվությամբ եմ բնականաբար վերահնչեցնում։